Բարեկամներս, Երեմիան գրում է 38:4-ում. Եվ իշխաններն ասացին թագավորին. «Խնդրում ենք, թող այս մարդը մեռցվի, որովհետև դրա պատճառով թուլացվում է պատերազմի մարդկանց ձեռքերը, որոնք մնացել են այս քաղաքում, և բոլոր ժողովրդի ձեռքերը՝ նրանց այսպիսի խոսքեր ասելով, որովհետև այս մարդը խաղաղություն չի ուզում այս ժողովրդի համար, այլ չարիք»։ Թագավոր Սեդեկիան հոգ տարավ Երեմիայի մասին, բայց հետո նրան նետեց զնդանը։ Նրանք ուզում էին սպանել նրան, բայց Աստված չթույլատրեց։ Այս աշխարհում չարություն է տիրում։ Զգույշ եղեք։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ, որպեսզի բոլոր նրանք, ովքեր չար մտադրություններ ունեն իրենց սրտում, ովքեր օտարացած զավակներ են, վերադառնան քո մոտ։ Թող այս բոլոր մարդիկ ազատվեն չարի կապանքներից և օրհնված լինեն Հիսուսի անունով։ Ամեն։